Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը եւս մի կարևոր քայլ է գիտության ոլորտում զարգացման քաղաքականությունը շարունակելու ուղղությամբ եւ հատկապես կուզեի նշել ինչի մասին է խոսքը, ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների մեջ կարևոր տեղ է գրավում այնպիսի ցուցանիշ, ինչպիսին փաստացի գիտաշխատողների լրիվ զբաղվածության համարժեքն է, 1 միլիոն բնակչի հաշվով, և սա ցույց է տալիս գիտաշխատողների այն համամասնությունը, ովքեր ունեն լրիվ զբաղվածություն և այդ զբաղվածությամբ զբաղվում են գիտական գործունեությամբ։ Պետք է ասեմ, որ Հայաստանում այս ցուցանիշը բավական ցածր է, ուրեմն մենք ընդհանուր առմամբ ունենք 2455 նման գիտաշխատողներ, որը 1 միլիոն բնակչի հաշվարկով կազմում է մոտ 830, և այս ցուցանիշով բավական զիջում ենք մյուս երկրներին, այդ թվում տարածաշրջանի, հետևաբար անհրաժեշտ է, որպեսզի մեր քաղաքականության գործիքները խրախուսեն գիտաշխատողների լրիվ զբաղվածությամբ գիտական գործունեությամբ զբաղվելը, և այդ իմաստով պետք է նշեմ, որ 2008 թվականից կառավարության մի որոշում, որով գիտական աշխատողները պետական ֆինանսավորման ծրագրերում ներգրավված լինելու պարագայում իրենց գիտական աստիճանի համար ստանում էին հավելավճար, գիտությունների թեկնածուները 25,000 դրամի չափով և գիտությունների դոկտորները 50,000 դրամի չափով, ընդ որում հավելավճարը հատկացվում էր գիտնականին, եթե նա պետական ֆինանսավորման ծրագրերում ներգրավված էր առնվազն նվազագույն աշխատավարձի ու դրանից բարձր վարձատրության պարագայում։ Հիշեցնեմ, որ քանի որ մենք գիտաշխատողների աշխատավարձի բարձրացման քաղաքականություն ենք վարում արդեն 2022 թվականի հունվարից սկսած, այս պահին մի իրավիճակ ունենք, որ փաստորեն անգամ համատեղությամբ աշխատող գիտնականի պարագայում սահմանված նվազագույն աշխատավարձի շեմը հաղթահարվում է, հետևաբար գործող կարգը ուղղակի վերածվել է առանց նախապայմանի հավելավճար տրամադրելու գործիքի։ Հետևաբար այս փոփոխություններն ենք նախաձեռնել, որով կանոնակարգում ենք գիտական աստիճանի համար հատկացվող հավելավճարի տրամադրման պայմանները, հավելավճարի չափը պահպանելով նույնը, և կարգի ընդունումից հետո հավելավճար կստանան միայն այն գիտական աշխատողները, որ ունեն գիտական աստիճան, ներգրաված են պետական ֆինանսավորման բազային ծրագրերում և աշխատում են աշխատաժամանակի առնվազն նորմալ ծանրաբեռնվածությամբ, այսինքն ամբողջական ծանրաբեռնվածությամբ։ Այս մոտեցմամբ հավելավճարի տրամադրման այս գործիքը կդառնա գիտության ոլորտում նորմալ ծանրաբեռնվածությամբ աշխատանքի անցնելու հավելյալ խթան, և սա կարևոր է, որպեսզի գիտական գործունեությունը դիտարկվի իբրև պրոֆեսիոնալ ու հիմնական զբաղմունք։ Ասեմ, որ մեր դիտարկումներով այս պահին բազային ֆինանսավորման ծրագրերում ներգրաված գիտական աստիճան ունեցող 2162 անձանցից 778-ը այսպիսով այս պայմանների բավարարման խնդիր կունենան, և դրանով իսկ մենք կխրախուսենք, որպեսզի նրանք նույնպես անցում կատարեն ամբողջական ծանրաբեռնվածությամբ աշխատանքի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեսյան, հարգելի գործընկերներ, հունվարի 1-ից արդեն 3-րդ անգամ անընդմեջ Հայաստանում գիտաշխատողների աշխատավարձը բարձրացավ, ընդ որում պրոցեսը դեռ չի ավարտվել և բարձրացում տեղի ունենալու, և 2025 թվականի հունվարի 1-ից, և եթե ճիշտ եմ հիշում, նաև 26 թվականի 26-ի հունվարի 1-ից, 25-ի հունվարի 1-ն ա վերջ։ Ընդ որում այդտեղ մենք ունենք ընդհանուր միջև 300%-ով աշխատավարձերի բարձրացումներ։ Հիմա այս որոշմամբ մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ մեր հարգարժան դոկտորները և գիտությունների թեկնածուները, իրենք պետք է ավելի շատ գիտական գործունեությամբ զբաղվեն, այն տեղերում, որտեղ աշխատավարձերը բարձրացել են և դեռ բարձրանալու են, որպեսզի ստանան նաև իրենց գիտական աստիճանի հավելավճարները։